Միացյալ Նահանգների ամբողջ պատմության ընթացքում Վաշինգտոնի ամենազդեցիկ պաշտոնյաներից մեկը, Կոնգրեսի ստորին պալատի խոսնակի պաշտոնը, միշտ էլ ստանձնել են Ամերիկայի քաղաքական դաշտի հսկաները։ Հանրապետական կոնգրեսական Ջեյսոն Չեֆեսի խոսքով, խոսնակի դերի կարևորությունը հսկայական է։ Խոսնակը սահմանադրական պահապանն է, որն ապահովում է գործընթացի արդարությունն ու անկողմնակալությունը։ Ջոն Բեյների հրաժարականից հետո այդ պաշտոնի ամենահավանական թեկնածուն էր հանրապետական մեծամասնության ղեկավար Քևին Մաքքարթին, սակայն վերջինս անսպասելի հրաժարվեց մասնակցել պայքարին հարցականներ առաջացնելով վերլուծաբանների մոտ։ Կոնգրեսի մեծամասնությունը կառավարող հանրապետական կուսակցության անդամներից շատերը որպես հնարավոր թեկնածու հիշատակում էին 2012 թվականին ընտրություններին հանրապետական կուսակցության նախագահական թեկնածու Փոլ Ռայանին, սակայն վերջինս հրաժարվում է զբաղեցնել խոսնակի պաշտոնը։ Փորձագետների խոսքով թեկնածուի անվան հետ կապված շփոթության հիմնական պատճառն այն է, որ հանրապետական կուսակցության պահպանողական և կենտրոնամետ թևերը դեռևս միմյանց միջև չեն պայմանավորվել հնարավոր թեկնածուի վերաբերյալ։ Կոնգրեսում փոքրամասնություն հանդիսացող դեմոկրատական կուսակցությունն այս վեճերին դիտորդի կարգավիճակով է հետևում։ Հանրապետական կուսակցության ներսում պահպանողական փոքրամասնությունն ամենից բարձր է գնահատում իր սեփական ծայրահեղական գաղափարախոսությունը։ Ակնհայտ է մեկ բան, մինչ հանրապետական կուսակցության բոլոր թևերը չգան ընդհանուր հայտարարի, խոսնակ Բեյները ստիպված է հետաձգել սեփական հրաժարականը։ Մայքլ Բոուման, Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։